Առավոտյան եմ եկել մուտքագրել դիմումը, մեկ տեխնիկական հարց կար։ Կներեք, գործընկերներ, չզգուշացրեցիք։ Ես շատ կարճ երևի թե արձանագրում կատարեմ, կարծում եմ առաջիկայում կխոսենք։ Սպասենք գործընկերներին այդ։ Բայց ես ճիշտն ասած շատ կարճ էլի Ոչինչ, ուղղակի մարդիկ պետք է Չէ, ուզում եմ առանձին հետո մի հատ հետաքրքիր ասուլիսի ձևաչափով ներկայացնեմ։ Ես էլ իմ իրավունքը կիրացնեմ, դրանց շատ կարճ պատասխանելու։ Թող մենք վերցնենք։ Առավոտից գրում զանգում են, պարոն Բացվանյան։ Պատրաստ եք։ Գնացինք, կարող եք, պարոն։ Հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրում, որ այսօր ավելի կարճ արձանագրում կկատարեմ, քանի որ առաջիկայում կարծում եմ շատ ավելի լայն ասուլիսի ձևաչափով կներկայացնենք մեր կողմից այսօր մուտքագրված դիմումի վերաբերյալ մանրամասները։ Ըստ էության դիմումը բաղկացած է 84 էջից, կից ներկայացվող տվյալների ընդհանուր հանրագումարը չասեմ, բավականին ծավալուն դիմում է։ Մենք գտնում ենք իսկապես, որ այս ընտրությունների արդյունքները պետք է ճանաչվեն անվավեր։ Արդյունքների տեսանկյունից ելակետը վկայակոչում ենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Սահմանադրական դատարանը, հանդես գալով որպես սահմանադրական արդարադատություն իրականացնող միակ մարմինը, ընտրական վեճերը լուծող բացառիկ մարմին, կարող է կայացնել թվով 3 որոշումներից մեկը։ Այն է, եթե անվավեր է ճանաչում ԿԸՀ որոշումը, անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները, նշանակել երկրորդ փուլ կամ մանդատների բաշխման կարգ սահմանել։ Մենք հատկապես ընդգծում ենք երկու տարբերակը. կամ երկրորդ փուլ նշանակելը, կամ ընտրության արդյունքները անվավեր ճանաչելը։ Հիմնավորումները եւ հիմքերը, որ պատկերացնեք, արդեն վկայակոչեցի, 84 էջի մասին է խոսքը, այսինքն առավել քան ծավալուն են։ Դրանք, ի դեպ, բանավոր կարգով են քննվելու Սահմանադրական դատարանում, ինչ որ առումով նաեւ ձեր հետաքրքրությունը եւ մեր հանրության հետաքրքրությունը թող պահպանվի։ Այդ իսկ պատճառով նաեւ դեռեւս զերծ կմնան բոլոր հիմքերը ներկայացնելուց։ Այնուհանդերձ իշխանությունը պնդում է, որ հենց ընդդիմությունն է կեղծիքների գնացել եւ ընտրակաշառքով ընտրվել, հա, ընտրակաշառք բաժանել։ Դուք իշխանությանն եք այսպես մեղադրում վարչական ռեսուրսով եւ այլ խախտումներով։ Կասեք, դուք ինչ եք դրել ձեր դիմումի հիմքում, դուք ինչ փաստական հանգամանքներ ունեք, որը կապացուցի ձեր հայտարարությունը։ Ինչ վերաբերում է ձեր առաջին դիտարկմանը, եկեք այսպես արձագանքենք. որևէ մի իրավական փաստ ընտրակաշառքի, առավել եւս ընդդիմադիր ուժերի կողմից ես չեմ տեսել։ Առավել եւս կասեմ, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի վերաբերյալ նման իրավական փաստ, իսկ եթե խոսում ենք քրեաիրավական տիրույթի մասին, այն պետք է լինի ավարտուն դատական ակտ, ըստ էության լուծող դատավճիռ։ Դրանք չկան։ Եւ կասեմ նաեւ, որ հենց Սամվել Կարապետյանն էլ վերջերս կտրուկ արձագանքեց ընտրակաշառքների հարցի վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է իշխանությունների կողմից ընտրախախտումների վերաբերյալ, պայմանականորեն վարչական դատարանի մի քանի վճիռներ, օբյեկտիվ իրականության փաստեր, դրանք բոլորը մեր ձեռքի տակ կան, այլևս կան նաև Սահմանադրական դատարանում։ Որ պատկերացնեք, խոսքը գնում է վարչական դատարանի վճռի մասին ատելության խոսքի վերաբերյալ, վարչական դատարանի վճռի մասին վարչական ռեսուրսի չարաշահման վերաբերյալ եւ ընդհանրապես ԿԸՀ որոշ գործողությունների վերաբերյալ։ Պարոն Բախտիվանյան, սա 15 օրյա ժամկետում պետք է Այո, այսօրվանից հաշվարկը դիտարկեք 15 օր։ Վստահում եք Սահմանադրական դատարանին եւ պատրաստ եք այդ դատարանի որոշումը ընդունել հետագայում, երբ որոշումը կայացվի։ Այս ձևակերպումը երևի թե կօգտագործեմ, Սահմանադրական դատարանի կազմում կան դատավորներ, որոնց մասնակցությունը մենք գտնում ենք, որ անհնարին է։ Օրինակ, դուք եք միջնորդելու, որ չմասնակցի։ Չեմ բացահայտի այս փուլում, վստահ եմ ձեզանից շատ շատերը դա գիտեն, պատկերացնում են։ Վարդանյան, Սեդա Սաֆարյան։ Նշված հարցերը կքննարկվեն Սահմանադրական դատարանում։ Նման միջնորդություն վստահաբար լինելու է։ Այո, վստահաբար գտնում ենք եւ նույնիսկ գտնում ենք, որ Սահմանադրական դատարանը արդեն դատավորները ձայների մեծամասնությամբ պարտավոր են դրան արձագանքել։ Այսքանը, շնորհակալ եմ։ Մեկ էլ կասեք, ինչու այսքան երկար տևեց, առավոտից այստեղ էիք։ Չէ, տեխնիկական մի հատ խնդիր կար, ես ոչ թե առավոտից այստեղ էի, առավոտյան վաղ մուտքագրել ենք դիմումը, մեկ տեխնիկական խնդիր կար, այն շտկվել էր։ Տեխնիկական վրիպակ էր։ Ես, գործընկերներս եւս, Գոհարը Մելոյան անպայման որպես ներկայացուցիչ հանդես կգա, գործընկերներիցս Էդուարդը Հովհաննիսյան, կարող է նաև այլ գործընկերներ ևս մասնակցություն ունենան։ Պարոն Վարդևանյան, այլ ընդդիմադիրներ այսօր ևս դիմում են ներկայացնելու։ Ձեր կարծիքով այս միասնական Շատ խրախուսելի է, ի դեպ, Սահմանադրական դատարանում վիճարկելը ընտրության արդյունքները ոչ թե դրա բովանդակային իմաստով, այլ վերաբերմունքը արտահայտելու, որովհետև ես կարծում եմ իսկապես այս ընտրությունները մեկ հետաքրքիր հանգամանք ունեն, որ այլ ընտրությունների վերաբերյալ երևի թե շատ քչերը կվկայակոչեին։ Մենք ունենք մի իրավիճակ, որ փետրվարի 7-ին, երբ նախագահի հրամանագիրը այլևս մտավ ուժի մեջ և մենք գտնվում ենք ընտրական գործընթացում, ունի իր տրամաբանական շղթան՝ ընտրությունների վերաբերյալ հրամանագիր, նախընտրական քարոզարշավի մեկնարկ, քվեարկության օր, այնուհետև ԿՀՀ որոշում։ Պատկերացրեք, այս շղթայում բոլոր մասերում եղել են էական ընտրախախտումներ, էական։ Ընդհուպ մինչև ես չեմ հիշում, որ հենց Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընտրության արդյունքները ամփոփելու փուլում նման տեսակ խախտում թույլ տա, ինչը վերաբերում էր վերաքվեարկություն չնշանակելով։ Իսկ նախընտրական քարոզարշավի ընթացքում պայմանականորեն այն թե արտաքին միջամտությունից մինչև ատելության խոսք, մինչև վարչական ռեսուրսի չարաշահում։ որոշման հետ կապված այդ Այո, այո, այդ հանգամանքը ևս հիշատակված է։ Բոլոր դիմումները մեկտեղելու է, պարոն Վարդևանյան։ Գրեթե համոզված եմ, որ այդպես է լինելու, դա է Սահմանադրական դատարանի պրակտիկան։ Պարոն Վարդևանյան, մեկ անգամ չէ, որ հատկապես ընդդիմադիր ուժերը այլ դատարանների անարդարության վերաբերյալ ոչ դրական կարծիք են հայտնում։ Սահմանադրական դատարանի հետ կապված հույսերը այս առումով նույնն են, տարբեր են, ինչով է տարբերվելու մյուս դատարաններից։ Գիտեք, Սահմանադրական դատարանի տարբերությունը այլ դատարաններից առաջինը նրանում է, որ Սահմանադրական դատարանը ունի բացառիկ լիազորություններ։ Արդյոք այդ ընկալումը կլինի Սահմանադրական դատարանի ներսում, թե ոչ, ժամանակը ցույց կտա։ Այն, որ այստեղ վստահության տեսանկյունից լրջագույն խոչընդոտներ կան, դրանցից մեկը վկայակոչեցի, նույն մասնակցության անհնարինության տեսանկյունից, դա փաստ է, սա օբյեկտիվ իրականություն է։ Բայց եկեք քայլերով, փուլ առ փուլ մոտենանք հարցին։ Շնորհակալ եմ։ Հայաստանի լիդերը ընդդիմության այսպես համախմբման հայտարարություն արեց։ Կան արդեն արձագանքողներ, որ ուժերը, եւ հնարավոր է առաջիկայում արդեն այսպես ուժերի լիդերների մակարդակով հանդիպում։ Դուք հաշվի առեք, որ Սամվել Կարապետյանի կողմից հայտարարությունը իսկապես մի կողմից չափազանց կարևոր, մի կողմից սպասված եւ կարծում եմ այսօրվա առկա մարտահրավերների տեսանկյունից, երբ մենք տեսանք ընտրական ինչ աստիճանի խախտումներ էին տեղի ունեցել եւ ընդհանրապես ընտրության որակի տեսանկյունից այն մտահոգությունները, որ մեր հանրությունը ունի, սա չափազանց կարևոր հայտարարություն է։ Ժամանակի ընթացքում արդեն ավելի կոնկրետ կարձագանքեմ ձեր հարցադրմանը, բայց սա նաև նոր գործընթաց է։ Խնդրում եմ դա դիտարկել նաև։ Իմ հարցը կոնկրետ է։ Այո, Միրան Պողոսյանը արձագանքել է։ Ես կարող եմ հետևյալը ասել, որ երբ արդեն կգա այն փուլը, որ ամբողջական այս գործընթացի վերաբերյալ մենք կներկայացնենք զարգացումներ, խնդրում եմ պարզապես փոքրինչ սպասել, փոքրինչ սպասել, փոքրինչ սպասեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Վարդևանյան, Լավ բայց օր։ մի վայրկյան էլի, նախկին վարչապետ Վազգեն Մանուկյանը մասնավորապես նշել է, որ այս պահին Սահմանադրական դատարան դիմելը անիմաստ է, քանի որ լեգիտիմացնելու ենք այդ կերպ ընտրությունների արդյունքները։ Նաև նշում է, որ արդեն իսկ հայտնի է, թե ըստ էության Սահմանադրական դատարանը ինչ որոշում է կայացնելու։ Խորին հարգանքով պարոն Մանուկյանի նկատմամբ անձի, նաև ի վերջո ես գիտեմ, թե հենց իր նկատմամբ էլ ինչ քրեական հետապնդում էր հարուցվել ժամանակին, որը կրկին ոչ իրավաչափ էր իհարկե, բայց այս դեպքում եկեք անկեղծ լինենք, ինքնին Սահմանադրական դատարան դիմելը ընտրությունների լեգիտիմության տեսանկյունից մի դեպքում կարող է իրավական նշանակություն ունենալ, եթե Սահմանադրական դատարանը իսկապես անվավեր է ճանաչում ընտրության արդյունքների վերաբերյալ ԿՀՀ որոշումը։ Հակառակ դեպքում ոչ, որովհետև տեսեք, լեգիտիմությունը ի վերջո դա որպես այդպիսին իրավական կատեգորիա չի։ Լեգիտիմությունը դա իրավաքաղաքական հանրային նշանակություն ունեցող կատեգորիա է։ Իսկ այն, որ արդեն հանրությունը իր գնահատականը տվել է այս ընտրությունների վերաբերյալ, կարծում եմ ակնհայտ է։ Շնորհակալ եմ։ Լավ։